آرامه. بعدش آره وقت بیرجم میخار نبیرد یه سامر میهات میخار نبیرد منک وراش چنگ کلنگ زیرتون لاول شوشهن اونک سیرونتون اونک لاو تانگانو زاتور را مستستم هم هارمار تغاور بازگ میلاوی هیما متولاتی آنونت یه وردگیت هست یه سامر خوکاشان نم وانار توریت هم بایت آرمات نرف غرابختی هم اوزم هم یرک مارتور گلی کوریانی کانکو کریوه جانا گناسینگ میتون میکن کنر سیروب لسوم این کز خاغاخوچان میچ آمین کیس جاکاتا گره نین تار بیر وخ بایت هیرنیک باش پانلیس دارنوم این یرگین کوخ ان پرچان وخ خوکی نریچ Հավաք վեցինք բանակ դարձանք, մեր անչալի հերոսներից, շարանգեցինք մի երազանք, երկիրը սեր է հողը կյանք, թե տրվի չգամ, ու քո համբույրը չզգամ, արդումքն է, թող հաղթանակը սրբի, կներես դու ինձ մամ քովարդուն, ես խաղաղ երկնքով կգամ տուն, թող գրկի քեզ ընկերս հիմա, իմ կողմից թող ասի քեզ իմա, Ապրես դու ես ինչ տաղանդավոր ես, վերջապես, ժողովուր տեսակ ոնց է երկում, տեսակ ինչ ձեն ունի, քանի տարեկան ես? 11 11 տարեկան, դու աստղ ես. Սարջան, մի բան խնդրեմ, ես երեկ ուզում էի ձեր, երեկ ուզում էի միանայի, որ ձեր մայրիկի ծնունդ իմ երկով շնորհավոր էի, ձեր թույլտվությամբ հիմա շնորհավոր եմ իմ երկով. Ախ, հնենց Վանես ասում չեմ կարա ասեմ, չէ, մամաս կսպանի ինձ, մի հատ կար չակված ու մենք պարզա, որ դու չկնախ երկիչ ես ու հզոր ձայն ունես, մի փոքր հատված լսում ենք սիրով, կես չեմ կարա դու իմիակ, դու իմիակն էիր, ինչպես Հայաստանս, տանս ճրակն էիր, Եվ ծուխներ տանս, քոնը իմներ, իմը քոնը, հավիճանս, մայրս, դու միակն էիր, ինչպես Հայաստանս, մայրս, մայրս, դու միակն էիր, ինչպես Հայաստանս Բրավո, իսկապես 11 տարեկան լինելու համար բավականին լավ երգում ես, բավականին մաքուր, նոտաները ճիշտ, սիրուն, այնպես որ ես քեզ մեծ, մեծ հաջողություններ եմ մաղթում ու ես հավատում եմ, որ դու մեր ապագա ամենալավ երգիչներից ես։ Ես քեզ ողջունում եմ, բրավո, իսկապես ես այսօր վերջապես բոլորն էին լավը, բայց ես ինձ համար արդեն ապրես դու, ունեմ տաղանդ բացահայտած այսօրվա, շնորհակալ եմ քեզ, որ միացա, շնորհակալ եմ ծնողների, քեզ ունենալու համար, հաջողություն ձեզ, բարևի բոլորին ձեզ, շնորհակալ, որտեղ ես ապրում, հիմա Վանաձորում ես ապրում, սուպեր, հաջողություն ձեզ, հաջողություն, ինչ տաղանդավոր էր, ինչ տաղանդ, ժողոր տեսակ ինչ տաղանդ էր, իսկապես ինչ ձեն ուներ, զրնգուն, մեծ, հալալակ ես, ապրես դու, մենք միանում ենք, էլ է,